Այն, ինչ անում է Վաշինգտոնյան նոր ադմինիստրացիան, իհարկե հարված է խոսքի ազատությանը։ Եվ պետք երևում է նաև նպատակը։ Նպատակը դժվար է երևում, առայժմ կարելի է տարբեր վարկածներ առաջ քաշել, բայց ես ասեմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները առհասարակ այդ միջազգային ռեյտինգներում ամենևին էլ առաջին տեղերում չի եղել։ Եվ վերին դեմոկրատիայի հայրենիք։ Այո, ու հատկապես ես խոսքի ազատության մասին եմ խոսում, նա միշտ զիջել է, օրինակ, հյուսիսային Եվրոպայի երկրներին՝ Շվեդիա, Դանիա, Նորվեգիա եւ այլն։ Եվ կհաստատեմ, որովհետեւ եղել եմ այդ երկրներում։ Այո, ես էլ եմ եղել, իսկապես տարբերությունը բավականին մեծ է, բայց եթե մենք նայենք ընդհանուր առմամբ այն կուրսը, որը որ որդեգրել է Թրամփը, ոչ միայն խոսքի ազատության, առհասարակ ժողովրդավարական արժեքների հետ այսպես ոչ խաղաղ գտնվելու մասին է սա։ Ինչ է։